Նոր հումորային սերիալ «Հաց ծյոծ» կամ «Կրքոտ կինը» եւ ավանդույթի համաձայն նկարահանումների մեկնարկին տեղի է ունենում ստեղծագործական կազմի մակագրություններով ափսեի կոտրման արարողությունը։ Չարը պիտի խափանվի եւ նկարահանումներն ընթանան առանց դժվարությունների։ Դերասաններ Սերգեյ Դանիելյանը, Արթուր Հակոբյանը, Աշոտ Եդիգարյանը, Աշոտ Ղազարյանը, Հայկ Սարատիկյանը, Իվետա Լաուրա Թորոսյանը, «Հաց ծյոծ» կամ «Կրքոտ կինը» 16 մասանոց նոր հումորային սերիալում, որը նկարահանվում է Լոս Անջելեսում, գլխավոր պրոդյուսեր Ռոբերտ Օղլախչյանի ղեկավարությամբ։ Այսպիսի աստղաբույր, որ հավաքվել է այստեղ, ես չեմ կարծում վերջի անգամ երբ է այսպիսի աստղաբույր հավաքվել, որ Սերգեն ուր ա, այսօր ասում եմ, հատտոտան ուր ա։ Գուշակեք, ով է մեր հաց։ Ես այնքան հուզված եմ, մա չեմ կարող խոսել։ Առաջի անգամ չի, որ կին եմ խաղում, արդեն մտածում եմ, երեխասյաթ է դարե արդեն, հա։ Հա, ու կարծում եմ սրանից հետո միշտ կին եմ խաղալու։ Այո, այո։ Մի փոքր կերպարս փոխվում է, այո, բայց դե մեծ հաշվով նույն զիբիլն եմ։ Կրծքերի չափսը չի փոխվում։ Կրծքերի չափը չի փոխվում, հա։ Սաղին ճանաչում եմ, հա, բոլորը իմ սիրելի կոլեգաներն են, հազար ու մի բան են կարել իրար հետ։ Հա, եւ բախտ վիճակվեց էլի սենց լավ, տենց Մողլախչյանի ղեկավարությամբ, այսպես ասած, Էն էլ Միացյալ Նահանգներում ով գիտե, եկա ինչի համար, մնացի ինչի համար, հա, էդ է հիմա, հա, հա։ Ինձ թվում է շատ գեղեցիկ ուրեմն պրոյեկտ է ու պետք է հաջողություն ունենա անպայման։ Ժպիտներ պարգևի։ Իհարկե, իհարկե, մեր ժողովրդին։ Հռհռոց։ Իրան նայում ենք արդեն ծիծաղում ենք, ինչի մասին է խոսքը։ Դե, տենց է, Լավ, էլի։ Էլ է գազը։ Ես եք ես որ առաջի անգամ տեսա, քանդվել էի։ Բայց իրա գրին պետք չի, կտե կտե կտեց։ Այստեղ ճիշտն ասած, Գագիկը նոր գալիս էինք այստեղ Գագիկի հետ Թամրազյան, դե գիտեք, այնքան շիպինգներ կա, որ ես չգիտեմ ինչ ասեմ, United շատ-շատ շիպինգներ կա։ Ну 37 տարի մենք իրար 38 տարի համարյա գիտենք իրար եւ ընկերությունը 38 տարի մարդիկ այդքան, ստե մարդ կա այդքան տարիք չունի։ Եւ այդքան ժամանակվանից առաջի բիզնեսներ, որ ստեղ փողի փոխնագումը հələ սովետ, պատկերացրեք, 88, 89 թիվ, ու այն ժամանակվաց մինչև հիմա միշտ կանգնած է եղել մեր մեդիա աշխարհի արվեստագետների մեջքին, միշտ է կանգնած եղել, էլի կապ չունի, համերգ է, ռադիո է, թիվ է, եւ ես հպարտ եմ, որ այսօր իր կամքով ասում ես ուզում եմ այս պրոյեկտին նաև օգտակար լինեմ եւ կլինի երևի մեր գլխավոր հովանավորը եւ այս տեսակ մարդիկ պետք է որ շատ լինեն համայնքում, որ արվեստը գնահատում են, ճիշտ արվեստագետներին գնահատում են եւ մենք էլ ժողովուրդ պիտի գնահատենք այս մարդկանց։ Ես կուզեի խոսքս ուղղել իմ գործարար ընկերներին Լոս Անջելեսաբնակ։ Եկեք նեցուկ լինենք այսպիսի նախագծերին, որ մեր ժողովրդին ժպիտ պարգևենք։ Ես վստահ եմ, որ այս նախագիծը շատ մեծ հաջողություն է ունենալու եւ բոլորս ուրախանալու ենք, ժպտալու ենք։ Սպասելիքները շատ է ու ես համոզված եմ, որ կիրականանան այդ մեր ցանկությունները հաստատ։ Մարմնիդ որոշ մասերը խանգարում են, այն կողմ։ Մյուս անգամ կնոջդ չբերես, եղա։ Իսկապես շատ լավ է լինելու, որ բոլորս էլ լավ ենք տրամադրված, սցենարն էլ հետաքրքիր է, ծիծաղալու է շատ։ Լավ կլինի, առաջ Հա, Աստված։ սցենարիստն է իմիջիայլոց Նարեկ Նավակյան, որը շատ հայտնի, գիտեք, որ Հայաստանի շատ-շատ պրոյեկտների սցենարիստ է, եւ սրանից առաջ մենք նկարվել էինք, Արտունը նկարվել, Պլան B-ն էլի մենք էինք նկարել, սցենարը հիմի 13 վայրկյանն է գնում Հայաստանում, արդեն կինոյի ցուցադրում է Յուկոմով, էդել է Մկրտիչ Արզումանյան, Լիանա Վանոյան, էդել է եղել Նարեկը, այսինքն մեր լավագույն հումորային սցենարիստներից մեկն է, որը բազում գործեր ունի գրած։ Սերիալի գլխավոր կերպարը Հատծյոցը կամ կրքոտ կինը, չնայած պատկառելի տարիքին, ամուսնու մահից հետո տեղափոխվել է Լոս Անջելես նոր կյանք սկսելու։ Նա վստահ է, որ դեռ չի կորցրել երբեմնի հմայքը ու երիտասարդ կողակից է փնտրում։ Լոս Անջելեսում են նաև նրա գրին քարտ շահած որդին ու հարսը։ Պաշտելի որդին, ատելի հարսը, սիրած տղամարդը, այդ տղամարդու իրեն սիրահարված հայրը, խառնակիչ հարևանը, կեղծ փաստաբանը և այլ հերոսներ Հատծյոց կամ կրքոտ կինը սերիալում։ Եվ հույսով եմ, որ դուք կստանաք հրաշք, հրաշք, հրաշք մի հատ պրոյեկտ, եւ ինչպես Դանիելյան, Հատծոցը ասեց, հռռալու եք, հռռալու եք հաստատ, որովհետեւ ես արդեն պատկերացնում եմ, այստեղ ինչ է կատարվելու այս հանրաճանաչ դերասանների հետ։ Հա,